Ծնողներ ջան, երեխաների հետ կապված ամեն ինչ ասացի։ Եկեք ավելի լավ է քննարկենք մեր մոտակա էքսկուրսիան դեպի Աշտարակ կաթի գործարանի պաղպաղակի արտադրամաս։ Բարի օր ձեզ։ Ես Լյովիկի երեխեն եմ։ Ավելի ճիշտ Լյովիկը իմ երեխեն է։ Ավելի ճիշտ ես Լյովիկի ծնողն եմ։ Հարգելիս, մենք ժողովը ավարտում ենք, դուք նոր եք ժամանում։ Ճիշտն ասած, լիֆտի մեջ էի մնացել, ցավոտ տանեմ։ Ձեր շենքը 4 հարկանի չէր։ Է, ասում եմ, լիֆտի մեջ էի մնացել։ Խցանման մեջ էի մնացել, այդ ցավոտ տանեմ։ Ես արդեն հասկանում եմ, թե Լևոնը այսպես անպատասխանատու ում է քաշել։ Ձեր շենքը դպրոցի դիմացի շենքն է։ Լևոնն ո՞վ է։ Այսինքն, ձեր տղան։ Հա, Լյովիկի հետ ես, բա տենց ասա, թե չէ Լևոն, Լևոն։ Արա Լյովիկ, դասատուդ խի՞ ա քեզ Լևոն ասում, չգիտի, որ անունդ Լյովիկ ա։ Նայ, քեզ ինչ եմ բերել։ Սիրելի ծնողներ, էքսկուրսիայի ընթացքում երեխաները կտեսնեն, թե ինչպես են արտադրվում Աշտարակ կաթի պաղպաղակները։ Շատ լավ ա, իսկ մենակ տենալու ենք, թե կարանք ուտենք էլ։ Մանրամասները արդեն ես չաթում կգրեմ։ Շնորհակալություն, որ եկաք, մեր ժողովն ավարտված է։ Մեկ րոպե, մեկ րոպե։ Դուք չեք ուզում իմանալ ձեր տղայի հերոսությունների մասին։ Տոշտի հերոս հերդ է, Սարա։ Ուրեմն լսեք, հերոս։ Ձեր երեխան դասվում է ամենաանկարգ երեխաների շարքին։ Ամեն օր ուշանում է և պատճառաբանում է, որ խցանումներ էին։ Արա, չես ամաչում, Լյովիկ։ Մեր տունը դպրոցի դիմացի շենքում արա, ինչ խցանում։ Ասեմ ավելին, ձեր տղան ոչ մի դաս չի սովորում։ Նեղացնում է բոլոր աշակերտներին, չի լսում ոչ մի ուսուցչի։ Մի քանի օր առաջ կոտրել էր դպրոցի պատուհանները։ Աշխարհագրության դասատուին շպարի պարագաներ էր նվիրել ծնունդին։ Հա, բայց լավ բան ա արել։ Մեր աշխարհագրության դասատուն տղամարդ է։ Հա, լավ բան չի արել։ Լավ։ Ասենք այս ամեն ինչի վրա աչք ենք փակել։ Ես նույնիսկ ամաչում եմ ասել, բայց ձեր տղան ինձնից ամեն օր 200 դրամ է ուզում։ Էս ի՞նչ ասում ես, կնիկ, արա։ Արա, էս ինչեր եմ լսում, Լյովիկ։ Արա, էս ինչեր ասում ես կարմիր պամադայով կնիկ, արա։ Արա, էս ինչեր եմ լսում ես ուսուցչի աշխատավարձի հաշվին ապրող կնգանից, Լյովիկ։ Դու լրիվ ամոթդ մոռացել ես բազկաթոռի տակ, Լյովիկ։ Ուրեմն ես քեզ փոքր ժամանակ չթողեմ, որ մեր հետ պարի տանի, որ դու տղա մեծանաս, դու իմ հետ սես, Լյովիկ։ Մեջքից ես խփում, Լյովիկ։ Արա, դու ինձ ինչի տեղ ես դրել, Լյովիկ։ Արա, բա էս կնգան ինչի տեղ ես դրել, Լյովիկ։ Պապ ջան, բայց կասես ինչն եմ սխալ արել, որ էլ չանեմ։ Արա, եթե ամեն օր էս կնգանից 200 դրամ ես վեկալում, էլ ինձանից խի ես փող ուզում, արա։ Ինչ ես անում էդ փողը։ Խաղում ես, արա։ Դուրս եկեք հենց հիմա։